Այսօրվա քաղաքը հավանում եք եւ հատկապես տոնական զարդարանքը քաղաքի հավանում եք։ Դե քանի որ ես հյուսիսային Բաղդադում եմ ապրում, ուզում եմ ասել, որ այս ամանորյա տոնավաճառը շատ ադուրս գալիս, շատ սիրուն, ասենք, եղնիկները, քարայծերը, քաղաքը շատ սիրուն լուսավորել են։ Ով կարասի սիրուն չի։ Չնայած դար բան չի ասել, չգիտեմ։ Ճաշակին ընկեր չկա։ Ահ շատ ադուրս գալիս։ Գիտեք, այնց հետաքրքիր է, Աննա ջան, ասենք նայ, որ ցերեկով պատտվում եմ, չէ՞, քաղաքում, ասենք մեր քաղաքը մեր հայ աղջիկներին շատ անման։ Նույն այդ քարայծերը, լուսավորությունները, ասենք ցերեկով անցնես կեղտոտ, անշուկ, անհրապույր, այն որ շատ քսվում են, այ այնց ոնց որ ցեխոտ լինեն, ասենք մոտապես հենց լույսերը անջատում ես, գիշերը գալիս է, այդ բոլոր լույսերը վառվում են, գեղեց կանում են, ասենք լրի մեր հայ աղջիկների նման, լուրջ եմ ասում։ Մենակ ես եմ, ասենք որ մեյքափ անեմ, չանեմ, ցայվեմ, չցայվեմ, 24 ժամ միշտ անկրկնելի եմ ու հիանալի։ Այ Կամիլ, ես կամ որ քեզ ես սիրում, մի քիչ էլ ուրիշներին սիրեր, բոլորը երջանիկ կլինեն։ Նամ սիրուց խոսացին խոզվեցի։ Oh my god. Փաստորեն, եթե քաղաքը հիշեցրեց Գագին, ցանկանեք խոսել անձնականի մասին։ Oh my god. Անձնականը ճիշտ ասած շատ հետաքրքիր է, ասենք ձեր հաղորդման օրինակ վերնագիրին շատ ոգեշնչում է, անկեղծ լինեմ, դարի գիշեր։ Ես անհամբեր սպասում եմ, թե երբ է գալու 21-րդ դարի իմ գիշերը։ Իսկ հայտնի լինելը ձեր կյանքը ինչ-որ ձևով փոխեց, թե ոչ։ Դե կյանքը փոխելը որն է, ասենք, որ ասեմ, տենց մեծ գլոբալ փոփոխություններ են տեղի ունեցել, կստեմ, բայց մի բան կարող եմ ասել, էլի, ավելի շատ գիտեք, ասենք, ոնց որ այս հայտնի լինելը նմանա զեղչի քարտի։ Այն որ նենց չի, որ միչև զեղչի քարտ չունենալու քո կյանքը լավը չէր, ուղղակի զեղչի քարտ ունենալուց հետո ամեն ինչ ավելի հեշտանում է։ Չնայած ես Հայաստանում հայտնի լինելը ավելի շատ ոչ թե զեղչի քարտի նման, այլ խեղճի քարտի։ Իսկ այս տարվա որ իրադարձունը կկարևորեիք։ Ուրեմն ճիշտ ասած, այս տարի իրականացավ իմ տատիկի երազանքը։ Ալեն Դելոնը եկավ Հայաստան։ Ճիշտ ասած, հրաշալի է, որ նման մեծության բոլոր իմաստներով աստղը գալիս է Հայաստան, ու անկեղծ ասած շատ ուրախացա, որ Ալեն Դելոնը հասցրեց տեսնել այն ամենը, ինչ գեղատեսիլ է մեզ մոտ. Կարնին, Սևանը ու Նազենի Հովանիսյանին։ Այ Նազենի ջանի տարբերություն ինձ, որ ես խփում եմ տուրիզմին, դու զարգացնում ես տուրիզմը։ Կամիլ, պրեմիերաներին հետևում եք, իսկ դարի ծրագրերին հետևում եք։ Իհարկե, նայում եմ, հետևում եմ, սիրում եմ, որովհետև ասենք, գիտես, ոնց որ բոլոր հաղորդումների մեջ էլ, ասենք, դու քոնը կարող ես գտնել այնինչ, որ քեզ իսկապես պետք է։ Օրինակ, ասենք, դուք ասեք, էլի, որից կուզեք, որ խոսեմ։ Օրինակ, lookbook։ Lookbook։ Այդ ամ բաբջկով տղան, որ վարում է այդ, հա։ Այ արկա նայում եմ, Արմեն Գալյանի ծրագիրը, չի։ Այ Արմեն ջան, մի հատ բան եմ էլի քեզ ուզում խնդրեմ, ասենք կոտորվեցի, մի օր նայում եմ, ասում ես շականակա գույնն է նորաձև, մի օր նայում եմ, ասում ես կարմիրն է նորաձև, մի օր նայում եմ, ասում ես դեղինը լքել է նորաձևությունը, մի օր էլ ասում ես ոչ դեղինը չի լքել բոլորովին, այն շատ ճիշտ կլինի, եթե համադրեք ճիշտ կանաչի հետ։ Տղա ջան, մի հատ բան եմ էլի քեզ ուզում խնդրեմ, ասենք կլինի այդքան խորտալու տեղ, այն որ ցիլիվիզրով ցույց են տալիս, այն գեցեպեն դու, ասենք դա ցույց տաս, մենք մեր ցանկացած գույնը կընտրենք։ Դե չի ասեք, այս ժողովուրդը ուտելու բան չունի, դու դրել ոտից գլուխ հագցնում ես։ Այ մի ժամանակ բանի ֆայնայի հետ չէր արում այդ ծրագիրը, ֆեշն կոդը ֆայնայի հետ էր չէր արում։
Fine, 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 fine. Ճիշտն ասած, ուրեմն մտածում եմ, թե ասենք, որն է էլի խնդիրը, որ Ֆայնան հիմա չկա, հետո հասկացա, քանի որ Ֆայնան մեր այժմ ամենահաջող դիզայներներից մեկն է, ամենահաջողված։ Հասկացա, որ եթերից էլ է, էլի, հաջողված ստացվել, հաջողված։ Այ, Ֆայնա, Ֆայնա, չմեռնես դու 100 ամյակից կոստյում չիկը դու կարես։ Կամ էլ ճիշտը մեկ եք մեր հայրը դեռ ձեր անունը չի հնչել, բայց ենթադրում եմ, որ մեկ եք մեր հայրին հետևում եք։ Հետևում եք։ Մեկ ենք մեր հայրը։ Դայ մեմ հետաքրքիր է, ասենք ամեն անգամ ոնց որ տեսնում եմ հիմնովին է էլի ներկայացվում այդ հորիզոնականները, թե ով ինչու է գտնվում տվյալ հորիզոնականում, ոչ թե ասենք իրանց աշխատավարձի չափով, այլ գործ արածի չափով։ Հերմինե Ստեփանյանն է, չէ՞ վարում։ Oh my god, այդ ինչքան շոր ունի այդ աղջիկը, այդ ինչքան շոր ունի ու այդ բոլոր շորերին համապատասխան կրեսլոներ։ Այ, կնարակ էլի եթերում չկարել չէ խոսալ։ Կյանքս բանի եմ, նկարահանման եմ էլի, հեսա կհասնեմ։ Հա լորջ, նկարահանման եմ, խնդրում եմ, այսօր կարակ մի 10-15 րոպե ուշ սկսենք։ Դա լավ, ազիզ, լավ, լավ։ Okay, okay, շատ լավ։ Արախ եք կնարակ էլի, ես ուղակի բան չէ կարավոր տար չխոսայի։ Իսկ դեսկտոպի մասին ինչ կասեք։ Դեսկտոպ, հա, այն աղջիկը, վայ, ոնց եմ սիրում այդ աղջկան, գժվում եմ իր համբերատարության համար։ Ասենք նայում եմ ու մտածում եմ տարվա ընթացքում ինչքան կենթանիների հետ շփվեց այդ աղջիկը, ինչքան կենթանիների հետ շփվեց։ Աննա ջան, մաղթում եմ, որ մի հատ նորմալ մեկին գտնես ու քո կյանքը հիասքան ստացվի։ Ասենք նայում եմ դեսկտոպը, ոնց որ ամեն ինչից տեղեկացված է, ամեն ինչից, բացի Իրանից։ Ամեսաֆատ դար 21-ի եթերում մենք ներկայացնենք ֆայլ պրո ծրագիրը։ Ֆայլ պրոն։ Բայց մի հատ այդ ֆրազան կոնկրետ կհիշացնեք։ Մենք ցուցադրում ենք այն ամենը, ինչ դուք խնամքով թաքցնում եք։ Ֆայլ պրոն։ Ուրեմն այ ֆայլ պրոն որն այ մամ Անի Դաշյանն է վարում։ Նայում եմ, ասենք հիմնականում շոու բիզնեսային նորություններ են, չէ՞, եթեր հեռարձակում, բայց մի բան չեմ կարողանում հասկանալ։ Ամեն անգամ Անի ջան, այդ որ ասում ես, մենք ներկայացնում ենք այն ամենը, ինչը որ դուք խնամքով թաքցնում եք, ինձ մոտ հարց է առաջանում։ Հիմա ես շոու բիզնեսի նորություններ եմ նայում, թե գինեկոլոգիական հաղորդում։ Նայած կարա լինի էլի, ասենք մեր բոլոր երկիչները միշտ լսել են, որ ասենք նոր երկ են ներկայացնում, ասենք իմ ամեն մի երկը իմ մի զավակն է, իմ մի երեխան է։ Դրա համար էլ տենց եք ասում էլի, ուզում եմ այդ երկիչներին մի բան ասեմ, ասենք որ ասպեք ամեն մի երկի իմ մի երեխան է, ձեր համար եթերը հո մանկապարտեզ չէ, ձեր երեխեքին տալիս եք եթեր, պահեք տանը էլի։ Կնարակ, կնարակ, բոլորի տալ սիրում եմ։ Հառավետև ոնց որ դուք իմ հաց ու ջուրը դարձած լինեք, այ մարդ։ Իսկ նոր տարվա կապակցությամբ ինչ կուզեիք նվեր ստանալ։ Ճիշտ ասած, ուրեմն այս տարի պապան կանչած, ասաց՝ դոստեր, ի՞նչ կուզես, որ քեզ նվիրեմ ամանորին։ Ասի պապ, շատ բան չեմ ուզում, մի հատ պրագոմաշ, ա, պրագոմաշ, ա։ Չմեռնես դու տեսնես թաղմանդ ովա լացում։ Հետո ճիշտ ասած մտածեցի, ասենք որ ասել եմ այդ պրագոմեշը, կարող է պապան սխալմամբ գնա, ասենք գոմեշի մսից երշիկ առնի բերի։ Չեն քաղաքականացնում, չեն քաղաքականացնում։ Կամ էլ որքան փոքր է հայկական շոու բիզնեսը, չենք ասի նույն բանը արտասահմանյան շոու բիզնեսի մասին, արտասահմանյան շոու բիզնեսին հետևում եք։ Արտասահմանյան շոու բիզնեսով իհարկե հետաքրքրվում եմ, օրինակ այս տարի Օբաման դարձավ Միացյալ Նահանգների նախագահ։ Ահա
Մեր հաղորդումը արդեն մոտենում է ավարտին եւ փաստորեն մեր հաղորդումը պետք է ունենա վերջ։ Բանակ մի բան էլի, կարող ասենք ձեր հաղորդման վերջնալես աշխարի վերջի նման լինի ու այտենց էլ չլինի։ Եկա կոնկրետ լինենք, եթե վերջն ասենք վերջն է։ Չնայած օրինակ բանը, մի անգամ ինձ ասեցին, որ աշխարի վերջը այդ Կամիլ բլոգն է։ Բայց ուզում եմ ասել, որ այդպես չի։ Աշխարի վերջ ինձ թվում է, գիտեք, որ դեպքում կլինի, եթե մենք ասենք չհետևենք էկոլոգիային ու իմ դեմքով լիքը նոր մարդ ծնվի որպես էկոլոգիայի զոհ, այ այդ կլինի աշխարի վերջը։ Այ, չնայած ասենք ինձ նման ուրախության տոպրակներ, ինչու ոչ, թող լինեն մի քանի հոգի։ Ով գիտեր Մերի Պոպինսի մասին, իմացավ նաև այս ֆրազայի մասին։ Չէ, մեր ծրագիրը հաստատ ավարտվելու է եւ հիմա ժամանակն է, որպեսզի լսենք ձեր ամանորյա բարեմաղթանքները։ Նաեւ դժվար է ասենք, որ ոնց որ ես ամեն ինչ ունեմ, այլ չգիտեմ ինչ մաղթեմ մարդկանց։ Ասենք, որ ինչ որ բանի պակաս ունենայի, այդ կմաղթեի, որ ինձ էլ հադրադառնան։ Դե ի՞նչ ասեմ, ժողովուրդ ջան, մաղթում եմ, որ ամեն ինչ ունենաք։ Եթե ասենք ամեն ինչ էլ չունենաք, ծայրահեղ դեպքում գոնե մի հատ գրին քարտ ունենաք։ Այ, ես էլ եմ մտածում գրին քարտի մասին, ճիշտն ասած, բայց ասի լավ է, ավելի լավ է գնամ Երկի պետական թատրոն, ոնց էլ չլնի գոնե գրիգ քարտ կունենամ։ Երաժշտական է, երաժշտական։ Շնորհակալություն եմ հայտնում Գոր ջան, Աննա ջան, շատ շնորհակալ եմ հրավերի համար, բայց վերջում մի հատ բան եմ էլի ուզում ասեմ նաև Գոր ջան։ Քես հատուկ մի բան ունեմ ասելու։ Ասենք, նոնց նայում եմ ես Dark 21-ի եթերը, ուրեմն գովազդերում քո ձայնը հնչում է։ Այդ անոնսները, որ անում է քո ձայնը հնչում է։ Գիտեմ նաև, որ Dark 21 հեռուստաընկերության պրոդյուսերն ես։ Համ էլ ես Դարի գիշերն ես վարում, զարմանում եմ, որովհետև ես քո փոխարեն հաստատ գորահան կլնեի։ Ամոթ քեզ, Կամիլ, ամոթ։ Շնորհակալություն Կամիլ, որ եղաք մեզ հյուր եւ ձեր շատ զբաղված գրաֆիկից տեղ հատկացրեցիք նաեւ մեր տաղավարում հայտնվելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այ ինչի մասին է խոսքը, ես եմ շնորհակալ, անկեղծ, շատ, I'm so excited, you know։ Մեր հյուրներ այսօր Կամիլ բլոգը ամենաուրախ անձնավորությունը 2012 թվականին, մաղթում ենք, որպեսզի 2013-ին դուք նույնպես ունենաք շատ էներգիա, անսպառ էներգիա, այսպիսին որ Կամիլին։ Պարտադիր չէ լինեք Կամիլի նման ուրախ, ուղղակի եղեք ուրախ։ Լավ էր ասված։ Մենք կանդիպենք 2013-ի Դարի գիշերների ընթացքում։ Ձեզ հետ էին Աննա եւ Գորը։ Հաջողություն։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։Լավ է։ Շատ։ Ուրախ եմ։ Սա բոլին դրամատության մեջ լինի, էլի։ Okay, այս տարին էլ տենց ուրախ սկսանք, հլա տեսնենք, չալինում։ Այ։ Այ։